Ինստեղ լավ է։ Հաճելի է, որովհետև դու ես ստեղ։ Դու ինձ խանգարում ես։ Բայց իմացար ինչ եղավ։ Ասա իմանամ, սիրուն ես։ Ապացուցվեց, որ ես անմեղ եմ։ Որովհետև ես եմ այդ արհամարված… արհամարված լակոտը։ Ես եմ այն երեխան, որին 45 տարի հետո եք հիշել։ Չես գնահատում էլի բարությունս։ Աստված կգնահատի։ Դու հիմա այն վիճակում ես գտնվում, որ քեզ իրոք որ Աստծո գնահատականը շատ անհրաժեշտ է։ Գիտես, Արև, չգիտեմ ոնց հասկացնեմ, որ ուղղակի ատում եմ նրան։ Ինքը անհասկացող տեսակ է։ Եթե նույնիսկ սխալվել եմ, ներիր, խնդրում եմ։ Այդ ձեզ թված, թե ձեզ կներեմ։ Քերիս, շուտ ա գալու, բան չի ասել։ Քեզ ինչ եղավ։ Նորից դու։ Ես տեսել եմ։ Ինչ ես տեսել, Արամ ջան։ Քո աչքերը։ Մեջդ պահեր, մամա, չպորտ կայր, չխոսեր այդ մասին։ Ինչի դենց բան արեցիր, մամ։ Խոսա, հասկանում ես ինչ եմ ասում, խոսա։ Ինձ բարկացնում է այն միտքը, որ ինչ որ մեկը կարող է քեզ նեղացրած լինել։ Ես չարությամբ լցված չեմ տիկինս։ Ես շուտով քերուս հետ կհաշտվեմ, իսկ արանքում դու կլինես վատամարդ։ Իմ մասին դու մի անհանգստացիր։ Տեր Աստված, Լուլան Թաթուլը, նրանք չեմ իր ուզում մտածիր։ Նրան հատիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։